Ժողովուրդ ջան, բարև ձեզ, մենք հիմա ձեզ հետ նայում ենք իմ քոմենտները շորցի։ Հիմա գրել եմ երկու անգամ խփիր էկրանին և այնտեղից սալյուտ կթռնի։ Եթե դուրս եկավ սալյուտը, գրիր քոմենտում և բաժանորդագրվիր։ Գրել են երկու հատ մարդ։ Այո, ու անցնենք մյուս քոմենտին։ Օ, ժողովուրդ ջան, ստոպ տանք, հա, մեկ գրել եմ, եկեք հասնենք 140 բաժանորդի։ Ես գրել եմ 40, չեմ հիշում ինչ։ Ոչ մի անգամ, ես հեչ, ես իմ էսով ա գրել, ես իմ երկու բան ա գրել, հաջող։ Համարը տասա զանգ եմ, դե ընկերացել ա հետս ոնց որ արդեն այդտեղ եմ։ Դու լավ տղա, դե լավ տղա ա, ով ուզում ա իմ հետ բան, ընկերանա, ուրեմն թող գիտեք ինչ անի, բաժանորդագրվի և նրա, քո, ձեր համարը գրեք մի քոմենտ, բան, ոնց ասեմ դե, հենց այս վիդեոյի տակ գրի, ես ուզում եմ ձեզ հետ ընկերանամ, և դուք իմ հետ ընկեր եք։ Ընկերանաս հետ, ապա ես քեզ 20 հոգի կբերեմ, բայց դու հիմա ունդ ինչքան մարդ կբերես։ Ես գրել եմ ընկերանաս հետս, հա, բայց հենց ինչու բերեց սա, հա, լավ, ոչինչ։ Սո, այսքանն էր մեր բանը, քոմենտ, անցնենք մյուսին։ Ահա, նայենք մեր սա, հասում ծիծաղալու նշան, բայց ստեղ երեք հատ ցույց տալի նովի է Դիմիտրի դդմ դդշ։ Ա, ես ձեզ ասել էի, չէ, որ սա իմ հայրիկն է, ես եմ գրել էլի սրանով։ Բայց եկեք ընդամենը մեկ անգամ նայենք այս վիդեոն։ Տոնական բաց։ Ֆիգան բաց։ Էն լավ վիդեո է։ Ֆիգան Ես բաց։ էր ուղարկի ծիծաղից Ես մեռել եմ էի։ հիմա նստած մածուն Տասնի ես եմ, ես եմ միշտ ասում։ Տոնական բաց։ Իմ Ով համար կպցա։ նստած է, իմ համար կայնած է, Ես։ ես միշտ Ինչի՞։ ինչ որ մի բան, մի վատ բան եմ անում, ջղայնանում, ասում եմ, ես իմ համար նստած, ես իմ համար կայնած։ Փեջի մեջ ինչ էիր գցել։ Սոխ։ Սոխը գմբաց։ Ինչի գմբաց։ Ես իմ համար ուզում եմ փեջը վայել մսնել, Մեկ է սոխը քացի, դմ, դդշ, դդմ, բռ։ Ես իմ մնաղոր եմ, որ գմբաց ա, որ սարև խաբաց չեղա։ Բաբա, որ սարև տունը գմբաց արա։ Մյուս անցնենք։ Ես գրել եմ, եկեք հասնենք 150 բաժանորդի և ես կնկարեմ թթվի չելենջի մաս երկուսը։ Դուք էլ, ձեզ էլ է վերաբերվում, տեսնենք ռուսերենով, տուգո։ Մեկն է լայք ա դրել, անցնենք մյուս։ Գրել եմ one like, գրիր քոմենտում ամեն, մեկը գրել է ամեն, մեկն էլ սրտիկներ ա դրել։ Դե այս սրան էլ եք բաժանորդագրվում։ Բայց լավ խփեց ինչի, որ ինձ շատ ա ավել, 151 ա, ինձ ես չէ։ Նենց որ ինձ բաժանորդագրվեք առաջինը, անցնենք մյուսին։ Գրել եմ քանի տարեկան ես, գրիր քոմենտում։ Արի մեր տուն սիրուն տղա է։ Էդ ով էր։ Ես էլ մեծ եմ, հրաշք տղա, 12 տարեկան եմ։ Հունիսի 19-ին կդառնամ 13։ Հեսա իմ, հեսա չի, էսա, արա, հեսա, հեսա, ի՞նչն ա։ Հեսա, էսա իմ ծնունդն ա, դառնում եմ 10 տարեկան, ես իա ծննդին եղել եմ։ Մեծ եմ, 11 տարեկան, 13, 8։ Ես էլ գրել եմ շատ լավ, ա։ Անցնենք մյուսին։ Սա էլ իմ յութուբյան նկարներ։ Լավ, լիքը վիդեոներ կան, հետո կշարունակենք, էս կես կանենք, կնայենք ձեր գրած քոմենտները։ Իսկ ով, ում քոմենտն եմ ես կարդացել, հիմա ես մի հատ ձեզ հարց եմ տալիս այդ վիդեոյի տակ, նայեք, մտնում ենք վիդեո, ու դուք բոլորովին գնում եք, իջնում եք, իջնում եք, այ էս որ գրած ա, խաղում եմ գողացված ակաունտով, մտնում եք այդ ալիքին, ստոպ եք տալիս, մտնում եք քոմենտ։ Եվ ես գրել, ինչ որ մեկը գրել ա, Մելինե Շուշանյան անունը, ազգանունը։ Դու ամենալավն ես։ Էս քոմենտ գրողին մի հատ հարց։ Էստեղի ա քոմենտի տակ մի հատ պատասխան եմ գրել։ Թող ինքը էդ հարցին պատասխանի։ Ու ես ջոկ եմ, ինքը ինչ նկատի ունի։ Նենց որ ով ով ա գրել, Թող ինքն է մտնի ու նայ, թե ինչ եմ գրել։ В общем, գիտեք ինչ։ Օ, կար կոմեդին, օ, հեռախոսեն, կտե PlayStation-են, կտե ոնց կարա խաբել։ Օ, օ, օ։ Դե լավ, ինչ հաջողություն։ Բայց այս նայողը պիտի մտնի հաստատ իրան նայ և ուզում եմ իմանամ, թե ով էր։ Նայ, մի վիդեո ունեմ։ Այ սա։ 5400 հոգի նայել ա։ Բախի չէ այդ 5400 հոգից մեկը բաժանորդագրվե։ 400 1000 հոգի նայել ա։ Խի չի բաժանորդագրվե։ Հենց հիմա բաժանորդագրվեք իմ ալիքին։ Չի կարելի է տես, չէ՞։ 147 բաժանորդ։ Հիմի նայում ենք բաժանորդից, սա ինչի ցույց տալի, չգիտեմ ոնց անեմ, բայց դե պիտի ավելացնեք հլա, թե չեղավ է ժողովուրդ ջան։ Նենց որ հաջողություն, կհանդիպենք հետո։